Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ, այսօր մարտի 18-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր, այսօր վճռական եք ու պատրաստ հաղթահարելու ցանկացած խոչընդոտ։ Լավ օր է նոր ծրագրեր սկսելու համար, բայց զգույշ եղեք, շատ արագ որոշումներ չկայացնեք։ Ցուլեր, հանգստության և ներդաշնակության օր է, մտածեք ձեր ֆինանսների մասին, հնարավոր է անսպասելի ծախսեր առաջանան։ Երկվորյակներ, օրը խոստանում է հետաքրքիր հանդիպումներ ու նոր հնարավորություններ։ Խեցգետիններ, այսօր կարող եք զգալ հոգնածություն կամ սթրես, մի մոռացեք հոգ տանել ձեր առողջության մասին։ Առյուծներ, փայլելու օր է, ձեր էներգիան ու ինքնավստահությունը կօգնեն լուծել ցանկացած խնդիր։ Կույսեր, պլանավորման ու կարգուկանոնի օր է, եթե ժամանակին ավարտեք գործերը, երեկոյան հաճելի հանգիստ կունենաք։ Կշեռքներ, սիրային հարցերում հաջողակ եք, օրը բարենպաստ է նաև ստեղծագործական աշխատանքների համար։ Կարիճներ, շարունակեք ձեր սկսած գործերը առանց շեղվելու մանրուքներից, հնարավոր է հետաքրքիր նորություններ ստանաք։ Աղեղնավորներ, ձեր արկածախնդրությունն այսօր կարող է նոր հնարավորություններ բերել, սակայն չմոռանաք նաև գործնական հարցերը։ Այծեղջյուրներ, կարող եք բախվել որոշ դժվարությունների, բայց ձեր համառությունն ու աշխատասիրությունը կօգնեն հաղթահարել դրանք։ Ջրհոսներ, օրը հարմար է նոր ծրագրեր կազմելու, ստեղծագործական գործունեության համար։ Ձեր գաղափարները կարող են մեծ արձագանք ստանալ։ Ձկներ, ուշադրություն դարձրեք ձեր զգացմունքներին, ինտուիցիան այսօր ուժեղ է և այն կօգնի ճիշտ որոշումներ կայացնել։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, մնացեք Օրագիր Նյուզի հետ։